Հետո ինչ։ Ոչինչ, ոչինչ։ Հետո ինչ, որ ադրբեջանցիները կրակում են։ 5-րդ ընտրված նախագահն է իր երթմնակալությունից 3 օր առաջ այսպես լակոնիկ արձագանքում երկրի անվտանգային մարտահրավերների մասին հարցերին ու հորդորում չշեղվել խաղաղության մտքերից։ Որևիցե մեկը ասում նաև ադրբեջանը իր այսօրվա պայվածքով մեզ պիտի շեղի այդ ճանապարհից։ Մենք պիտի կարողանանք իսկապես խաղաղություն հաստատել մեր տարածաշրջանում։ Խաչատրյանը կարծում է, որ պետք չէ որևէ գնահատական տալ ադրբեջանական սադրանքներին, ակնարկում է, որ պետք չէ նաև դրանց մասին հարցեր տալ իրեն։ Հասկացա, մենք պետք է պաշտպանվենք, ու պաշտպանվելով ասենք, որ իսկապես մենք պաշտպանված ենք եւ պետք չէ մեր հետ այդպես խոսել։ Խաչատրյանը փաստորեն արդեն հիմա սինխրոնացնում է խոսքերն ու գործերը կառավարության հետ, քանի դեռ կաբինետի անդամ է։ Այսօրվաղը նրան Կազատի ԲՏԱ նախարարի պաշտոնից Փաշինյանն ու կճանապարհի նախագահական, երկուսն էլ համակարծիք են գնահատական տալ Բաքվի սադրանքներին, պետք չէ, արձանագրել է պետք ու առաջ շարժվել։ Այս պահին, սակայն, ես որևէ ավելյալ գնահատական տալու ձեռս կմնամ, գնահատականներ չտանք, պարզապես արձանագրենք, որ կա այդպիսի իրավիճակ։ Արձանագրենք, որ կա այդպիսի իրավիճակ։ Նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։ Հովսեփյան, Վաչե Մատինյան և Իրինա Գևորգյան, Հայլուշ։